Մազմանյան փողոցը, որը երկար տարիներ գտնվել է խիստ անբարեկարգ վիճակում, այսօր արդեն ասֆալտապատված է։ Բարեկարգված փողոցի բացման հանդիսավոր արարողությունը տեղի է ունեցել սեպտեմբերի 22-ին։ Սամվել Բալասանյանի տեղեկացմամբ այս տարի փողոցների վերանորոգման համար ծախսվել է 30% ավելի գումար, քան նախորդ տարի։ Պարոն Բալասանյանը, լսելով բնակիչների խնդրանքը, խոստացել է լուծել նաև փողոցի լուսավորության հարցը։ Դիմումները կարտվել են ճարմուղի ժամանակ, փոսերը լիքը, դեղ միշտ ճուրեի հոս է կանգնել է, մենք հար ենք տրեր փողոցը անցնի, կամ մի պետի վրանք են մենք էլ կոմով երտանք։ Այդ հիմի շատ չնորական, այդ ճանապարհներն էր միատ դմես փողոցներն է, սնկոլ էր մակերվի, շատ չնորական կերնի։ Հետո ես լուսերը, ահա որ վիճակեր, հիմի շատ լավ է, ուղակի գնայինք չենք հավատա, որ ես փողոցը իսկան գեղեցիկ եղե, շատ շնորհակալ ենք շինարարներից, շատ համով լավ տղեկեին, համով գործերեցին, լուր շնորհքով, հարգանքով, մեկ քիչմ երկար տևեց ես կանալիզացիաները, շատ տանջեցին իրանց, ահա որ վիճակ էր, ինչ գործեր ստեղերեցին։ Հիմի մենակ կուզենայինք, որ թոլի տակը մի հատ լույսերներ, կամ ստեղ նեգել ես տեմը, սարկը վերելի, ատեղել օրերներ, ավելի գեղեցիկ երևար։